տարածվեց, որ Հայաստանը Եվրամիությունից օգնություն է խնդրել ընտրություններին արտաքին միջամտությունը կանխելու համար, այսպես Ռուսաստանը նկատի ունենալով։ Արդյոք նման բան կա եւ Եվրամիությունից Հայաստանը փաստորեն օգնություն է խնդրել այս հիբրիդային, այսպես կոչված պատերազմի դեմ պայքարի համար։ Ու եթե անկեղծ ես այդ քննարկումներին, այդ պրոցեսներին չեմ մասնակցել, իմ մասնակցությունը չկա, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության նկատմամբ իհարկե հնարավոր են լինեն հիբրիդային հարձակում, մասնավորապես մեր ժողովրդավարությունը վտանգի տակ դնել եւ տարբեր տեսակի կեղծ լուրերով կամ ընտրակաշառքային մեխանիզմներով փորձ կատարվի որոշակի շրջանակների կողմից, որոնք որ տիրապետում են միլիարդավոր դոլարների, ազդել ընտրությունների վրա եւ կամ որոշակի երկրներից, որոնք որ ուրեմն թիրախային այսպես չեն ցանկանա, որպեսզի Հայաստանում լինի ազատ ժողովրդավարական ընտրություններ եւ ժողովրդի կողմից ուրեմն ընտրված իշխանություն, եւ բնականաբար երկրների սուվերեն իրավունքն է եւ պաշտպանել այդ պետությունների եւ ժողովուրդների շահը, եւ ես կարծում եմ, որ շատ նորմալ է, որպեսզի մենք այդպիսի հարձակումներից մեր ժողովրդավարությունը եւ մեր պետությունը պաշտպանենք։ Այսինքն Ռուսաստանն է Հայաստանում հիբրիդային պատերազմ տանում, թե Եվրամիությունը։ Ես որևէ երկրի կամ տարածաշրջանի անուն չտվեցի, ցանկացած երկիր կամ տարածաշրջան, ցանկացած անձ, կլինի դա նախկին պաշտոնյա, օլիգարխ այլ երկրի, թե որևէ այլ, էական չի ինձ համար։ Եթե նա փորձի ազդել Հայաստանի Հանրապետությունների ընտրությունների վրա կեղծիքների, փողի, ընտրակաշառքի, կեղծ լուրեր տարածելու, տարբեր տեսակի, ընդհանրապես ժողովրդավարության վրա տարբեր հարձակումներով, ես կարծում եմ, որ դա ոչ միայն ժողովրդավարության իրավունքն է, այլ ժողովրդավարության պարտավորությունն է պաշտպանել իրեն, եւ ժողովրդավարությունը դրա համար պետք է ունենա, այո, փող, դրա համար պետք է ունենա անհրաժեշտ ուժ, պետք է ունենա գիտելիքներ եւ անհրաժեշտ ժամանակին գործի կտրուկ եւ հատուկ։ Այդ հարցում Հայաստանը ունի Եվրամիության աջակցության կարիքը այդ պայքարում։ Ես կարծում եմ, որ Եվրամիության երկրներում ժողովրդավարության փորձը եւ պատմությունը եւ տարբեր տեսակի հիբրիդային հարձակումներից այդ իրենց հաջողված փորձը կարելի է կիրառել, որովհետեւ իսկ ով է ասել, որ եվրոպական երկրներում ժողովրդավարությունը այդպես մի օր որոշել են, որ պետք է լինեն ժողովրդավար, ու բոլորով դարձել են ժողովրդավար, եւ եւ ով է ասել, որ իրենք դարձել են։ Բնականաբար այդ երկրներում էլ այսօր էլ կան ուժեր, որոնք որ ժողովրդավարությունների վրա հարձակումներ են գործում, իրենք ընդ որում եւ իրենց երկրից դուրս եւ իրենց երկրների ներսում, եւ Հայաստանին անհրաժեշտ է այդ օգնությունը Եվրոպայից։ Եւ բոլոր, իմ կարծիքով, ես կրկնում եմ, ժողովրդավարական երկրներին անհրաժեշտ է պաշտպանել ժողովրդավարությունը գիտելիքներով, ուժով եւ գումարով, եւ որպեսզի պետությունը կարողանա ժողովրդավարությունը պաշտպանել եւ անհրաժեշտ պահի գործել հատու եւ կտրուկ, եւ ժողովրդավարությունը դա նա է, երբ ժողովուրդը ընտրում է իր ուզած իշխանությանը եւ ժողովրդի ձայնը չի կեղծում, եւ ժողովրդի ձայնը չի կեղծվում, եւ այն ուժը, որը ընտրությունների ժամանակ առավելագույն ձայներ է ստանում, եւ ժողովուրդը իրապես ընտրում է այդ ուժին, ոչ չեն բաժանվում ընտրակաշառքներ, մարդկանց չեն ահաբեկում, մարդկանց չեն ցուցակագրում, մարդկանց չեն ուղարկում ընտրությունների, մարդկանց եւ տարբեր բաներ մարդկանց հետ տեղի չի ունենում, այ այդպիսի իրավիճակում, օրինակ, ժողովրդավարության այդպիսի ընտրություններն են սովորաբար բնորոշ։ Իսկ դա չի նշանակում եւ կուսակցությունների գրանցումներ թույլ չեք տալու, այսինքն այդ գումարները տրվում են, որ Ես չգիտեմ դա ինչ սցենար է, ես չգիտեմ դա ինչ սցենար է, չեմ կարող մեկնաբանել, որովհետև ես չգիտեմ մոլդովական։ Իսկ լավագույն փորձը, որ ասում եք, Եվրոպան ունի լավ փորձեր, որ կարողացել է Դե այն որ ակնհայտորեն որպես տարածաշրջան, այն որ որպես տարածաշրջան, ես կարծում եմ, եթե ոչ մեկ չի վիճի, որ մեծ հաշվով Եվրոպան որպես տարածաշրջան ամենաժողովրդավարական տարածաշրջանն է, այսինքն գլոբալ առումով ամենակիչ ընտրությունները կեղծվում են եվրոպական տարածքում, եվրոպական միջավայրում, եւ իրենք աջակցել են եւ հաջողված փորձում են։ Եթե իրենք ստեղծել են ժողովրդավարությունը եւ պահել են ու շարունակում են պահել, դա ենթադրում է, որ իրենք ունեն որոշակի գիտելիքներ եւ մեխանիզմներ, որոնք որ հնարավորություն են տալիս ժողովրդավարությանը ինքն իրեն պաշտպանել։ Ես ձեզ մեկ օրինակ բերեմ։ Տեսեք, մեկ օրինակ բերեմ։ Տեսեք, օրինակ ժողովրդավարությունը երբ որ չկարողացավ իրեն պահպանել, ասենք Վայմարյան Հանրապետությունում, Գերմանիայում, ինչ տեղի ունեցավ, դա արդյունքում օրինակ Հիտլերը եկավ իշխանության։ Սա այն է, երբ որ ժողովրդավարությունը իրեն չի կարողանում պաշտպանել, ինչեր կարող են օրինակ տեղի ունենալ։ Հետևաբար ժողովրդավարությունը ինքը Եվրոպայում էլ են սովորել, ինչպես պաշտպանել ժողովրդավարությունը։ Բայց ժողովրդավարության հետ կապված եվրոպացիները ասում են, աչք են թակում օրինակ ձեր իշխանության բոլոր այն վատ արարքների վրա, որի ժամանակ էլ, օրինակ նախկին իշխանությունների ժամանակ աղմկում էին, ակցիաներ էին անում, իսկ ձեր դեպքում Եվրոպան կարծեք թե աչքերը փակ է, ականջները փակ է, ոչ խոսում են, ոչ բարձրաձայնում են բռնությունների, կալանավորումների հետ կապված։ Հա, տեսեք, երկու տարբեր կարծիք։ Դուք ասում եք, որ եվրոպացիները աչք են փակում, իսկ դուք ասացիք, որ անգամ եվրոպական հասարակական կազմակերպություններ կամ եւ այլն։ Տեսեք, հիմա արձագանքում են, թե չեն արձագանքում։ Սա մեկ։ Երկրորդը, ես կարծում եմ, որ արձագանքելու համար հիմք է պետք։ Երբ որ որևէ մարդ, օրինակ, որևէ մարդու ապօրինի են ենթադրենք բանտարկում, բնականաբար շատ նորմալ է, որ արձագանքեն։ Իսկ որևէ մարդու, երբ որ հիմնավոր են բանտարկում, բնականաբար ինչ արձագանք ես այդ դեպքում։ Իսկ բոլորը հիմնավոր կալանավորումներ են։ Ուրեմն իմ կարծիքով, դա իմ կարծիքն է, առավել քան հիմքեր եղել են, որովհետև երբ որ ես տեսնում եմ օրինակ հայտարարությունները եւ այլն եւ այլն, դրանք իմ եւ դրանք համեմատում եմ մեր քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հետ, ես տեսնում եմ, որ ապօրինություն երևի թե կլիներ հակառակը։ Ժողովրդավարական է եկեղեցուց քաղաքացու բերանը փակելով ուժային կառույցի ներկայացուցիչները դուրս հանել։ Ես կարծում եմ ժողովրդավարությունը այն իրավիճակն է, երբ որ օրինակ միտեղ 1000 հոգի հավաքվում են, օրինակ մեկը չի կարող գալ, մեկը չի կարող գալ եւ իր կամքը պարտադրել 1000-ին։ Ավտորիտարիզմը, կներեք, ներողություն, ավտորիտարիզմը ձեր ասածն է։ Ավտորիտարիզմը սա է, երբ որ 1000 հոգի օրինակ պատարագի են մասնակցում, մեկը գալիս է եւ իր կամքը թելադրում է այդ 1000 հոգուն, խանգարում է պատարագը, խանգարում է մարդկանց եւ այլն։ Ժողովրդավարությունը ասում է, որ այդ ժամանակ պետք է այդ մարդուն ուղեկցես դուրս, ինչպես արվում է, որպեսզի մնացած 1000 հոգու, 2000 հոգու, 5000 հոգու շահերը պաշտպանվեն։ Ցանկացած պարագայում, երբ որ օրինակ որևէ, երբ որ օրինակ հիմա մենք օրինակ ենթադրենք ունենք մարդիկ, որոնք որ ինչ որ հանցանքների համար դատապարտված են, ասենք օրինակ մարդ է սպանել։ Ինչի՞ է դատապարտվել, որովհետև հանրության շահը ավելի կարևոր է, քան այդ մեկ անձի շահը։ Նույն բանն է, հանրության շահը։ Հիմա դուք կներեք, օրինակ, կարող է որևէ մեկին հարմար լինի, կներեք էլի, իր բնական կարիքները, օրինակ, ճանապարհի մեջտեղում հոգի։ Հիմա պետությունը պետք է գործի այդ դեպքում, թե չէ, որ ի՞նչն է կարևոր, մնացած 1 միլիոն մարդու հանրային շահը, թե այդ մեկի իր մտքով անցածը։ Պետությունը այդ դեպքում, կներեք, ոստիկանությունը այդ դեպքում գնում է այդ մարդուն, ասում, որ դու սենց բան չես կարող անել, ուղեկցում է այնտեղ, որտեղ դրա համար նախատեսված է, մի հատ էլ տուգանում է, մի հատ էլ տուգանում է, որովհետև չնայած այն հանգամանքին, եթե ձեր ասածի մեջ կլիներ տրամաբանություն, եթե օրինակ նույն պահին կներեք, դուք ինձ խանգարում եք, չէ, որովհետև դուք օրինակներ եք բերում, որոնք այդ դեպքի հետ առնչություն չունեն։ Օրինակ, ինչի չի հեռացվում, երբ որ մեկ այլ քաղաքացի, ինչի չի հեռացվում, երբ որ մեկ այլ քաղաքացի ասում է՝ Կտրիչ Ներսիսյանը պետք է հեռանա։ Ինչի չի հեռացվում այդ քաղաքացին։ Ուրեմն, նույն տարածքում ես մասնակցել եմ բազմաթիվ պատարագների, հատկապես վերջին շրջանում, 3 պատարագի բացակայել եմ, մնացած պատարագներին մասնակցել եմ եւ լսել եմ աղմուկ միայն, ես հիմա կարևոր նաև բան կասեմ, միայն կազմակերպված մարդկանց կողմից։ Ավելին ասեմ, Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, խորանի կողքը սովորաբար մեր ընդդիմադիր շատ սիրելի լրագրողները գալիս են, իրենք շատ լավ գիտեն, թե երբ է լինելու աղմուկը։ Ուրեմն մի ինչ-որ պահի ցենց իրենք կանգնած են, ոչ մի բան չեն անում, հետո ինչ-որ պահի բոլորը հանում են իրենց, ուրեմն, հեռախոսների տեսախցիկները միացնում են, ու այդ արդեն գիտենք էլի, շուտով սկսելու է աղմուկը։ Եվ մոտավորապես 1 րոպե հետո մի աղմուկ, մի աղաղակ, եւ երբ որ այդ թամաշան ավարտվում է, մեր լրագրողները անջատում են իրենց հեռախոսները, մի մասը եւ հիմնականում պատարագը թողած գնում են։ Այդ ամեն ինչը տեսնում եք, իմ ասածը չտեսաք, որ մարդ էլ կա, գոռում է կտրիչ Ներսիսյանը պետք է հեռանա, կազմակերպված նրա համար է, որ ձեզ ցույց տան, այս հիբրիդային հարձակումը դա է, այդ դրա համար է պետք բանա, գիտելիքներ եւ այլն, որպեսզի մենք թույլ չտանք, որպեսզի որոշ լրատվամիջոցներ կարողանան ձեզ կտոր առանձին իրենց համար սարքած, իրենց կողմից սարքած կտորները այնպես մատուցեն, թե ձեզ թվա, թե այդտեղ մի Թեման ի՞նչն էր, որ շեղվեցի։ Իսկ թեման ի՞նչն էր, որ նույն տարածքում խոսքը դա էր։ Չի տեսել։ Չի տեսել։ Պարոն Պապոյան, դուք ասացիք, որ այդ փորձը կարող է օգտակար լինել։ Հիմա այդ փորձի փոխանակման համար Հայաստանը, օրինակ, քննարկումներ կամ բանակցություններ ունի եվրոպական կողմի հետ։ Ես սկզբում ասեցի, որ ես այդպիսի քննարկումների չեմ մասնակցում, հետևաբար չեմ կարող հաստատել կամ մերժել, բայց ես ասեցի, որ այդպիսի որպես դիրքորոշում, որպես պրոցես ես նորմալ եմ համարում։ Եթե անգամ չկա, նորմալ կհամարեմ, որ լինի, եթե կա, էլի նորմալ եմ։ Իսկ դա չի լինի, օրինակ, միջամտություն Հայաստանի ներքին Հիմա էլ ԵՄ-ն միջամտում։ Ոչ, որովհետև տեսեք, նախ ինչ նկատի ունենք միջամտություն ասելով։ Եթե մոտավորապես այսպես է իրավիճակը, եթե ինչ որ մեկը եկել է ձեզ ծեծի ու դուք ոստիկանություն եք դիմում ու ասում եք, այս մարդը, ասենք, ահաբեկիչ է, ուզում է ինձ սպանի կամ ծեծի։ Այդ դեպքում դա, եթե դուք համարում եք, որ դա ձեր ներքին ընտանեկան կյանքին միջամտություն է, միգուցե, ես կարծում եմ, որ դա, ես կարծում եմ, որ այդ դա եթե դա միջամտություն է, այո, ես այդ միջամտությունը հաստատում եմ։ Եթե միջամտություն չէ, չէ։ Եթե մենք Եվրամիության մասին ենք ես ասում եմ, լավ, մեկ ուրիշ օրինակ բերեմ։ Մեկ ուրիշ օրինակ բերեմ։ Մեր ներքին կառույցների մեկ ուրիշ օրինակ բերեմ։ Մեկ ուրիշ օրինակ բերեմ։ Դուք բնակարան եք գնել, տեղափոխվել եք եւ ձեր վերևի եւ ներքևի հարևանը շաբաթը 7 օր, 24 ժամ աղմկում է եւ չի թողնում ձեզ քնել։ Այլ երկրի քաղաքացու կամ դուք օրինակ իրավունք ունեք, ենթադրենք, հայցելու որևէ պետական իրավական մարմնի աջակցություն, որպեսզի թողնի, որ դուք քնեք։ Պետական մարմնի, այո, բայց այստեղ Եվրամիության մասին է ես հարցնում։ Դե սա ես համարում եմ, որ եթե որպես խորհրդատվություն, որպես աջակցություն, դա մի իրավ, այսինքն պետք է խնդիրը նայել այսպես։ Եթե մի կողմում նժարի վրա հետևյալն է, երկրի ինքնիշխանությունը կորցնելը, երկրում ուրեմն ուժային եղանակով բռնի կերպով ժողովրդի ձեռքից իշխանությունը վերցնելը եւ ձեր ասածը, այո, ակնհայտորեն ես կնախընտրեմ դա, որպեսզի բռնի կերպով ժողովրդի ձեռքից իշխանությունը որևէ մեկին չհաջողվի։ Դուք չեք Ո՞վ է բռնությամբ իշխանություն վերցնում, պարոն Պապոյան։ Այն ուժերը, որոնք որ կփորձեն այդպիսի բան անեն, բնականաբար ժողովրդավարությունը իրեն պետք է պաշտպանի եւ համապատասխան գիտելիքներ, մեթոդներ եւ ֆինանսավորում դրա համար եւ գործիքակազմ պետք է ունենա։ Օրինակ Վրաստանում, պարոն Պապոյան, Վրաստանում Եվրամիությունը Դա ձեր մոտեցումն է։ Չի կարող լինի, հարցնում եմ։ Պարոն Ինչ առումով։ Տեսականորեն, տեսականորեն բոլոր տեղերից չեմ բացառում։ Ինձ համար կարևորը հետևյալն է, որ մեր ինքնիշխանություն ժողովրդավարությունը որևէ արտաքին ուժից չվնասվի։ Այսինքն այստեղ իմ համար էական չի, իսկ ցանկացած արտաքին ուժ, որը կուզենա մեր երկրում ժողովրդավարությունը եւ ժողովրդի ձեռքից իշխանությունը խլել, ինչ տարբերություն իմ համար ինքը որտեղից է։ Իմ համար մեկ է։ Հիմա Եվրամիությունը ոչ մի ձև չի հարմարվում Վրաստանի գործող իշխանությունների ընտրությամբ եւ գիտենք նաեւ Ես չեմ ուզում մտնեմ մատի եւ մատանու արանքը։ Ես ինչ գործ ունեմ Եվրամիության եւ Վրաստանի հարաբերությունների հետ։ Ներողություն, որը ես ասում եմ, Դուք Վրաստանի իշխանությունների հետ ակտիվ աշխատում եք։ Ես մատի եւ մատանու արանքը բացարձակ չեմ ուզում մտնել։ Եվրամիության եւ Վրաստանի հարաբերությունները թողենք Եվրամիության եւ Վրաստանի ժողովրդի։ Իսկ ադրբեջանական նավթամթերքի Հայաստան ներկրման օրակարգից բանակցությունների շուրջ նորություններ կա, պարոն Ղազարյան։ Այն ինչ որ հաստատել եմ ես Ազատությանը, Ազատությանը, այս պահին ավել բան չկա, եթե լինի առևտրային գաղտնիք է, չեմ կարող ասել։ Այսինքն ընկերությունը ապրանք է ներկրում եւ դա Ես դա իրանցից հարցրեք բոլոր ընկերություններին, թող իրանք հաստատեն կամ չէ։ Ես դրա դիմավորել եք որ ընկերություններ բերել։ Դրա մասին մենք պարզաբանել ենք Բաղրամյանի ավերակից, բայց շարունակվում է, ճանապարհին կա։ Երկրորդ խմբաքանակը։ Երկրորդը եկել է, դե գիտեք դրա մասին, ճանապարհին հիմա նոր խմբաքանակներ կան։ Որտեղից։ Ղազախստանից, Ռուսաստանից։ Կգա ես տոննաներով կհրապարակեմ։ Այս պահին դրանից ավել չեմ կարող ասել։ Երբ որ գա դրա մասին, այո, կգնամ կդիմավորեմ։ Նավթամթերքը։ Այս պահը ծորենից բացի Հայաստան Ադրբեջանով ինչ էր ներկրվել կա։ Հայաստան Ադրբեջանով։ Ադրբեջանի տարածքով։ Հա, երկաթուղով, իմ տեղեկությունները միայն ծորեն։ Իսկ բանակցություններ բացի նավթամթերքից ուրիշ ինչ որ ապրանքի տեսակներ։ Իմ քննարկել ենք, դա հնարավորությունը կա, բաց է, բայց բանը ավելի այս պահին ավելի արդյունավետ է համարվում ցամաքային արտահանումը։ Այնտեղ նկատի ունենք այդ ավելի անվտանգ է ապակե շշերի տեղափոխման համար, նու բիզնեսը համարում է, որ կոնյակի արտահանման համար շշալցված տարբերակը ավելի ցամաքային Վրաստանով ավելի այս պահին գոնե ավելի նպատակարար է, բայց այդ հարցը քննարկվել է։ Պարոն Պապյան, Եվրամիության անդամակցության հայտ, այսպես ասած, որտեղ կարծես թե եվրոպացիք շտապում են, որ այդ հայտը ներկայացվի։ Ինչ մտադրություն կար եւ ինչպես գիտենք, նորից օրերս ասել է, որ անհամատեղելի է ԵԱՏՄ եւ Եվրամիություն։ Այս մասով ինչ կա, այսինքն անդամակցության հայտ Հայաստանը պատրաստում է, որ պետք է ներկայացնի, թե դեռ այդ օրենսդրությունը։ Ես կարծում եմ ձեր հարցը ԱԳՆ-ին պետք է ուղղել, ինձ ես այդ հարցով չեմ զբաղվում։ Երեկ Նարեկ Կարապետյանը ձեզ էլ արձագանքել, նաև թիվս մյուս Դե ես արձագանքել եմ, ես կարծում եմ, որ բավարար արձագանքել եմ, շատ շատ բավարար, եւ իհարկե հասկանում եմ մեր լրատվամիջոցների կողմնակալ մոտեցումը, երբ որ Նարեկ Կարապետյանի ուրեմն հոլովակը դուք ձեր էջերում դնում եք, ձեր կայքերի, բայց Գևորգ Պապոյանի պատասխանը երբեք չեք դնում։ Չէ, չէ, ես հիմա ուղիղ ասում եմ, դա ձեր ընտրությունն է, դա ձեր ընտրությունն է։ Ես արդեն բավարար չափով անդրադարձել եմ դրան եւ եթե եւ ես հպարտ եմ իմ կենսագրությամբ, ես հպարտ եմ, որ ծնվել եմ մի ընտանիքում, դասախոսի եւ ուսուցչի ընտանիքում եւ այո, լավ եմ սովորել, ես քիչ առաջ էլ ասացի, 5-երով եմ սովորել, այդ թվում ինձ 5 նշանակողներից մեկն էլ պարոն Ավետիսյան, պարոն Ավետիսյանն է, ուրեմն կներեք, շարունակեմ, ես լավ եմ սովորել եւ դրա հետևանքով աշխատել եմ ուրեմն տարբեր զուգահեռ ամբողջ կյանքում եւ դասախոսական աշխատանքով մասնավոր պետական, այո, սկսել եմ ներքևից, մարքեթինգի մասնագետ, բաժնի պետ, փոխտնօրեն, հետո պատգամավոր, հետո մշտական հանձնաժողովի նախագահ եւ նախարար, եւ այո, այնպես չի եղել, որ ծնվել եմ, մեծացել եմ, ծնվել եմ, հաց եմ կերել, հետո էլի եմ հաց կերել, կներեք, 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 ասեմ, ես եւ ի տարբերություն ձեր նշած անձի, պարզապես չեմ ծնվել, հաց չեմ կերել, էլի հաց չեմ կերել ու միանգամից գործարանի տնօրեն չեմ դարձել։ Հիմա էդ էլ այդ մարդու բախտն է, որից ոչ մեկս չունի իմիջիայլոց։ Բայց ՔՊԱ-ականների մեջ կան անձինք, որոնց կենսագրությունը սկսում է 2018-ից։ Կներես, Փայլակ չորրորդ կարգի ցորենի հացը վերջապես կերաք, թե չէ։ Չորրորդ կարգի ցորենը չի եղել, եղել է երրորդ կարգի ցորեն, բոլորս այդ հարցը կերել ենք։ Այդ 2000 տոննա ցորենը, սիրելի հայրենակիցներ, դա մեր մեկ օրվա եւ մի քանի ժամվա սպառումն է, ամբողջ Հայաստանի բնակչությունը այդ հացը կերել ենք, վերջացրել ենք, այդ ինչ որ մի օրվա ձեր կերած լավաշը կամ բուխանկան, Նարեկ ջան, այդ հացից ա եղել։ Այնպես որ ես էլ եմ կերել, դու էլ ես։ Պարոն Պապոյան, դուք հիմա ասում եք հաց եք կերել, մեծացել։ Քանակի է, պարոն Պապոյան, թե ավելի այս նոր խմբաքանակը որ գալիս է, էլի նույն երրորդ կարգն է եւ նույն քանակի։ Երրորդ կամ երկրորդ։ Նույն քանակի էլի 2000 տոննա։ Ավելի շատ, ավելի շատ։ Իսկ Պարոն Պապոյան, հեռու գազը թանկացել է, հարվածումից դարձել է շուրջ 200 դրամ, սա ինչով է պայմանավորված։ չեմ կարող ասել, շուկայական մրցակցային կանոններ են գործում, եթե պրոբլեմ տեսնենք, եկեք ընդունենք հրապարակային, թող սպառողների իրավունքների պաշտպանության տնտեսական մրցակցության հանձնաժողովը այս հարցը դիտարկի, եթե ես ուղիղ խնդրում եմ հիմա իրենց, եթե կա այդպիսի հարց եւ դա քննարկելի է, անպայման խնդրում եմ վարույթ հարուցեն եւ այդ հարցը բացառեն։ Ճիշտ եմ հասկանում, օրինակ դուք նույն էլեկտրոմոբիլների այդ արտոնությունը, որ տվել է ԵԱՏՄ-ն, դուք այսպես ասած դա գովերգում եք ԵԱՏՄ-ի հետ աշխատանքը, բայց ընտրությունների մասով ապավինում եք Եվրամիությանը, ճիշտ եմ հասկանում։ Այստեղ երկու աթոռի նստելու է, եւ ինչպես են ընդունել օրինակ ԵԱՏՄ-ում։ Ես բոլորի հետ շատ լավ եմ աշխատել։ Որ ես վատ աշխատեի որևէ մեկի հետ, ոչ մեկ մեզ Եվրոպայում էլ, Ռուսաստանում էլ ոչ մի բան չէր տա։ Ես շատ լավ եմ աշխատում, ես գիտեմ ում ինչ պետք է ուզեմ եւ ինչ պետք է դրա դիմաց տալ, որպեսզի դա ստանալ, եւ ես այդ ամեն ինչը անում եմ նրա համար, որ մեր ժողովրդին հնարավորինս լավ լինի։ Այսինքն, եթե դուք չընտրվեք, նշանակում է ինչ-որ մի կենտրոնից միջամտել են ընտրություններին, ճիշտ եմ հասկանում։ Եւ ինչու եք, եթե այդպես վստահ եք, որ հաղթելու եք, ինչու եք այսպես բոլոր ձեր ընդդիմախոսներին կալանքի տանում եւ այլն։ Ի՞նչն է սա պատճառը։ Եթե հաղթելու վստահ լինելը եւ հանցագործության մեջ մեղադրվող անձանց օրենքով նախատեսված պրոցեսները չկատարել, ինչ կապ։ Այսինքն, եթե մենք վստահ ենք, որ հաղթելու ենք, անգործության մատնվեն մեր իրավական մարմինները, ասենք երկրում ով ինչ ուզի անի, բա ձեր անվտանգությունը, բա մեր անվտանգությունը, բա մեր երեխեքի անվտանգությունը, բա ասենք բաները։ Ինչ էր անում, ասենք մեր ձևով եկեղեցին պաշտպանելու համար ինչ է արել։ Դե ես կարծում եմ, որ անգամ լեզվաբանները ասում են, որ այդտեղ ես կարծում եմ, որ քրեական գործում բավարար չափով նկարագրված ամեն ինչ, ես հիմա ոչ փաստաբան եմ, ոչ քննիչ, ոչ էլ դատախազ, որ միջամտեմ այդ։ Պարոն Պապոյան, Հայաստանը ապագայում ձեզ նույն դատավորները դատեն։ Որ Մարտիրոսյանը, Մասիս, չգիտեմ, Մասիս Մելքոնյանը, եթե առաջիկայում, չգիտեմ, բայց ինչի պետք է դատեն, եթե ես որևէ բան չեմ։ Դե ինչ գիտեք, չեք արել, գուցե Պարոն Պապոյան, եւ ես բայց եկեք ավարտենք, արդեն քաղաքականությունն է կարևոր, թե քաղաքականությունն է կարևոր, թե քավոր սանիկական հարաբերությունները։ Ես այդ հարցին, ում որ առաջի անգամ այդ հարցը տրվել է, ինքը պատասխանել է եւ ես ավելացնելու բան չունեմ։ Ես այո, պատասխանվել է եւ ավելացնելու բան չունեմ։ Այն ինչ որ ասվել է, ասվել է։ Ուղղակի ՔՊԱ-ականների մոտ սովորություն է ուրանալ իրենց քավորներին, օրինակ նույն Հայկ Կոնջորյանը։ Ես չգիտեմ ով ինչ է եւ այլն, այդպիսի բան, նախ դա ձեր գնահատականն է, այդպես չի, այդ նախ այդպես չի, այդպես չի, եւ երկրորդը դա ասացի։ Չեմ ուզում ավելացնեմ որևէ բան, որը այդ իրավիճակի վրա ես այդ թեմայով որոշել եմ չխոսել, խոսել են մարդիկ, հարց ա տրվել, պատասխանել են, կշարունակեմ, կլռեմ, որովհետև ընդ որում իմ կարծիքով այդպես բավարար պատասխան էր տրվել։ Պարոն Պապոյան, բայց մի հարց էլ էլի այդ վառելիքի հետ կապված, հիմա որ ասացիք բերվում է այդ նոր խմբաքանակը, Հայաստանը պարբերաբար պատասխան առաջարկներ հնչեցնում, որ նաև Ադրբեջանը օգտվի Հայաստանի ճանապարհներից, ինչու արձագանք չկա մինչև հիմա ձեզ։ Դե տեսեք, իրենք այսպես թե այնպես այդ ճանապարհը ունեն։ Իրենք այսպես թե այնպես հարմար ճանապարհներ ունեն, բայց ես վստահ եմ, որ ինչ որ փուլում իրենք օգտվելու են։ Իրենք շարունակում են բավականին երկար եւ ծախսատար ճանապարհներից օգտվել։ Բայց Հայաստանի առաջարկը չընդունել, ինչու՞։ Ես ենթադրում եմ, որ սպասում են ամբողջական կարգավորմանը, որից հետո նոր Այսինքն ինչ որ ռիսկեր են տեսնում, չեմ կարծում, չեմ մտահոգություն բացարձակ ես չեմ տեսնում, պարզապես մոտեցման խնդիր է։ Մենք իրենք կարծում են, որ պետք է ամեն ինչ ավարտելու միանգամից, մենք կարծում ենք, որ կարելի է զուգահեռ անել։ Իսկ այս Եվրամիության հետ որ քննադատել էին իրենք այդ Հայաստան Եվրամիությունը, այսպես այդ հռչակագրում, Դե հասկացա ինչ է, ԱԳՆ-ի հետ քննարկելիք հարցը ես չեմ կարծում, որ մեր մասով որևէ խոչընդոտ կա։ Չէ, ուզում ասեմ, դա չի խանգարելու իրենք, այսինքն ինչ որ պատճառներ են բռնում չստորագրելու։ Ես կարծում եմ, որ այդպիսի պատճառի առիթ դա վստահաբար չի կարող լինել։ Պարոն Պապյան, հիմա այս ճանապարհով բեռը երբ որ գալիս է, մի երկու անգամ արդեն եկել են տարբեր բեռնատարներ։ Հիմա շահավետության առումով ինչ փոխվեց, այսինքն նախորդ երթուղին եւ այս երթուղին։ Լավ հարց եք տալիս, որովհետեւ ուրեմն մի այսպիսի հարց տամ ձեզ, իրավիճակ նկարագրեմ։ Ուրեմն նախորդ տարի այս ժամանակ ես նայում եմ ինվոյսները, 190-ից 200 դոլարով էինք Ռուսաստանից սահմանին ստացել ուրեմն բեռնափոխադրումով ցորենը։ Այսօր գները 275 է ցորենի։ Այսինքն ինքը ուղղակի գինը փոխվել է, գինը բարձրացել է։ Հիմա սա կարա օրինակ նպաստի, որ ավելի արագ ստանանք, ավելի անխափան ստանանք, 10 կամ 20 դոլար օրինակ ավելի էժան ստանանք։ Այո, բայց ես ուզում եմ ասել, այլ գործոնները ավելի շատ են ազդում։ Մենք ստեղ կարող է այս եղանակով 20 դոլար գինը իջացնենք, բայց տեսեք, այն մի տարբերակում մինչև 85 դոլար ինքը, ասենք, բանը գինը բարձրացել է, որովհետև տեղում անցյալ տարի բերքը շատ-շատ է եղել, ուրեմն գները ավելի ցածր են, այս տարի բերքը ավելի քիչ է եւ գները բնականաբար բարձրանում են։ Այսինքն ուզում եմ ասեմ, կարող ենք ակնկալել տեսականորեն, որ ավելի արագ կլինի, այո, որտեվ դա ավելի արագ է, հերթերը պակասում են։ Կարող ենք ակնկալել, որ ավելի էժան կլինի, այո, ավելի էժան կլինի, բայց դա հիմա հաջորդ տրամաբանական հարցը կլինի, բայց այդ դեպքում հացի գնի վրա ինչքան է ազդելու, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև նորից մի հատ ուրիշ օրինակ բերեմ։ Ցորենը ձեր ասել է, որ Չէ, չէ, այո, կամ եթե, բայց բարձրացել է գինը, կամ հիմա այսօր կուրսը ռուբլու 5 է, չէ՞։ Հիմա եթե վաղը դարձավ 6, ավտոմատ բարձրանալու է, կամ վաղը դարձավ 4, ավտոմատ իջնելու է, բայց դա կապ ունի երթուղու։ Իհարկե, եթե դուք առնում եք օրինակ պայմանական ինչ-որ բանը 4 ռուբլով, կամ լավ 1 ռուբլով, մի դեպքում այդ 1 ռուբլու համար վճարում եք 4 դրամ, մի դեպքում վճարում եք 5 դրամ, մի դեպքում վճարում եք 6 դրամ։ Այսինքն այնքան շատ գործոններ է ազդում, որ նույնը կերպ հիմա կարող է հացը մեկ այլ գործոնի պատճառով գինը իջնի, բայց սխալ կլինի, պնդում է, ես ասեմ, այ տեսեք, դա միայն երկաթուղու շնորհքն էր։ Այնքան բազմաթիվ գործոններ կա։ Իսկ մարդիկ ոնց են դա զգալու, այդ փոփոխությունը, մարդիկ, քաղաքացիները ոնց են զգալու այդ ոնց ասում եք դա ապաշրջափակում։ Էս ասեցի, պայմանային անվտանգություն կա, ընդհանուր առմամբ գների էժանացման վրա այդ մի գործոնով դրական ազդեցություն, արագություններ, բեռնափոխադրումների։ Հիմա, օրինակ, մենք դեպք ենք ունեցել, Լարսը փակվել է, որովհետև ձնաբուք կամ սելավ։ Մենք ինչ ենք անում։ Գնում ենք մեր պահուստային ցորենը, սկսում ենք օգտագործել։ Հակառակ դեպքում երկրում հաց չի լինի։ Դրա համար մենք ունենք պահուստային միջոց։ Հիմա այդ դեպքում մենք այդ պահուստին էլ չենք գնա, բա որ լավ ամսով չվերանորոգեն, ինչ ենք ունենալու։ Հիմա այդ դեպքում փակվեց, փակվեց, այլընտրանքային ճանապարհ կա։ Էս է։ Այսինքն այդ այնքան բազմաշերտ հարց է տալիս, որ բազմաթիվ գործոններ դրա վրա ազդում են։